Աղքատություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության կողմից Գյումրիում անցկացվել է Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագրի շրջանակներում խոհարարություն, համակարգչային գրագիտություն եւ կոշկակարություն երամսյա մասնագիտական ուսուցումները։ Այսօր արդեն տեղի ունեցել ավարտական վկայականների հանձնման արարողությունը։ 2015 թվականի մայիսի 4-ին մեկնարկած ծրագրին մասնակցել են 36 անապահով եւ հաշմանդամություն ունեցող անձ։ Դասընթացի ավարտին մասնակից ները հանձնել են մասնագիտական հմտությունների ստուգման քննություն, որի ընթացքում նրանցից մեծ մասը ցուցաբերել է գերազանց առաջադիմություն։ Ցանկացած նմանատիպ զարգացում եւ նմանատիպ աջակցում, որը որ ավելի ներդաշնակ, ավելի վստահ, ավելի ամփոփ եւ ավելի տոկուն կդարձնի յուրաքանչյուր մարդուն, ով ունի որոշակի խնդիրներ, սա բոլորիս կարծեք թե առավել մեծ առաքելություն է հանդիսանում այս ուրեմն աշխարհի կյանքում։ Եվ այս իմաստով առաքելություն բարեգործական հասարակական կազմակերպությունը փորձել է նման ծրագրերի իրականացման միջոցով նաև հնարավոր դարձնել այս մարդկանց գիտելիքի, այս մարդկանց կողմից գիտելիքների ձեռքբերումը եւ ուրեմն հասարակության մեջ իրենց ուրույն դերակատարություն ունենալը։ Այս տարածքը, որտեղ որ մենք բոլորս գտնվում ենք, սա հաշմանդամների համար նախատեսված ռեսուրս կենտրոններ կենտրոն է, գործում էինք արդեն, ուղղակի այստեղ պետք է մենք բարեհարմարեցման աշխատանքներ կատարենք եւ այստեղ լինելու է համակարգիչներ եւ բոլորը կարող են անխտիր գալ ու օգտվել։ Այստեղ մենք ունենք նաեւ գույք, ֆուրշետի եւ վարսահարդարման, դիմահարդարման։ Մենք ուղղակի սպասում ենք նորմալ վերանորոգի եւ ամեն ինչը կտեղադրենք։